Հարգելի հեռուստադիտողներ, Ֆակտոր TV-ն շարունակում է աշխատանքը եւ այս պահին իմ զրուցակիցն է Շիրակի մարզպետ Տիգրան Պետրոսյանը։ Շնորհակալ ենք, պարոն մարզպետ, հրավերն ընդունելու համար։ Պարոն մարզպետ, դուք երբ մարզպետ նշանակվեցիք, դրանից հետո լրագրողների հետ զրույցում նշել էիք, որ Շիրակի մարզում դրական եւ էքստրեմալ ցնցումներ կլինեն։ Հետաքրքիր է, քանի նման ցնցում եք արդեն արձանագրել։ Խոսքերի հեղինակը էքստրեմ բառը սիրում եմ, բայց էքստրեմալ ցնցումները կարծես թե իմ սիրած եզրերը չեն։ Մենք աշխատում ենք ուղղակիորեն շատ հետևողական զարգացման ճանապարհով ունենալ այն փոփոխությունները, որոնք պիտի բերեն այո ցնցող փոփոխությունների վերջնարդյունքում։ Այսինքն գործընթացը երկու մեծ խնդիրները, որոնք այսօր մեզ համար առաջնահերթություն են, այդ Շիրակի մարզում աղքատության շատ բարձր մակարդակն է իր բոլոր ենթաբաժիններով եւ իհարկե անօթևանության խնդիրն է եւ այս երկու խնդիրները լուծելու համար է որ մենք պիտի կորցադրենք բոլոր ջանքերը, մեր բոլոր ռեսուրսները այդ խնդիրները, գերխնդիրները դուրս հանելու եւ Շիրակի մարզը ներդրումների համար, զարգացման համար բարենպաստ միջավայր ձևավորելու փորձում։ Նորից ցնցումների մասին օրերս ձեր մարզ էր այցելել վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ կարծես ցնցումների ենթարկվեց, երբ տեսավ ճանապարհների վիճակը։ Նրան դա շատ անհանգստացրեց։ Այ վարչապետի այցից հետո այդ ուղղությամբ ճանապարհաշինարարական աշխատանքների որակի հետ կապված ձեր կողմից որևէ հրահանգ տրվել է որևէ գերատեսչության։ Խնդիրը շատ ավելի լայն է եւ խնդիրը իր արմատներով շատ ավելի հեռու է գնում։ Շիրակի մարզում մենք ունենք ընդհանուր առմամբ 850 կիլոմետր միջպետական, մարզային եւ համայնքային ճանապարհները եւ այդ ճանապարհների շատ մեծ մասը, օրինակ նույն 450 կիլոմետր միջհամայնքային ճանապարհներից 197-ը ֆիզիկապես գոյություն չունեն։ Նույն Գյումրի քաղաքում մենք ունենք 185 կիլոմետր քաղաքային ճանապարհային ենթակառուցվածք, որտեղ որևէ ծածկույթ ունի 100 կիլոմետր։ Այսինքն 80 կիլոմետրը ինքը այսօր որևէ ծածկույթից զերծ է։ Այն որ մենք փողոք ունենք, այս ճանապարհների հետ կապված այդ միանշանակ է, այն որ փողոքի մի մասը նաև կապված էր այս ընթացքում Գյումրիում այն ծավալներով քաղաքաշինության, փողոցաշինության աշխատանքներին, որոնք բավականին մեծ են մեր իրականության համար, այսինքն մենք այս վերջին պրոյեկտով Գյումրիում վերականգնման եւ զարգացման եվրոպական բանկի միջոցներով 3 բավականին մեծ եւ բանալի փողոցներ վերանորոգման աշխատանքների, կառուցապատման աշխատանքների փուլ մտան, հաջորդ փուլով նախատեսվում է 34 փողոցներ։ Ու այստեղ աշխատանքի իրականացման ընթացքում թե իրականացման ժամանակացույցի, թե իրականացման որակի եւ թե ընդհանրապես տեխնիկական մասերով խնդիրներ կան։ Բայց բողոքը կապել մենակ այդ խնդիրների հետ, այդպես չի, որովհետեւ մենք իրականում ունենք մեծ ծավալներ եւ այդ ծավալները սպասում են, որ մի օր լուծվելու են, որովհետեւ մարդիկ այսօր նաև այս իշխանության հետ, նաև մեր հետ մեծ հույսեր եւ մեծ հավատք են կապում եւ իրենք արդեն հոգնել են սպասելուց եւ այդ փողոքը նաև այդ ենթակայքստում է։ Իսկ երբ Փաշինյանն այցելել էր ձեր մարզ, այ որպես մարզպետ նրան ինչ ավարտուն աշխատանք ներկայացրեցիք, ինչ որ բան կար արդեն հստակեցված։ Ձևաչափը ինքը ավանդական ղեկավարների այցելության այդ կարմիր լենտեր կտրելու ձևաչափը չէր։ Վարչապետը նաև իր օրակարգում ֆիքսել էր շատ ուղղակիորեն մեր համար շատ կարևոր եւ խնդրահարույց կոմպոնենտներից մեկը զբոսաշրջային մեծ այդ շրջանին կամ սեզոնին ընտառաջ տուրիստական զբոսաշրջային հոսքերի ուղևափոխադրումների հետ կապված ենթահանգույցների կամ հանգույցների այցելությունների եւ իրենց խնդիրների բացահայտումը նույն երկաթգծի կայարան, ավտոկայարան, օտանավակայարան Գյումրու եւ այդ տեսանկյունից, այսինքն խնդրակազմերը այս տեսանկյունից շատ ավելի բան էին, նաեւ մենք այցելություն ունեցանք տնակային ավան։ Այսինքն մենք փորձում ենք այս այցելության ընթացքում նաև վարչապետը այս տեսանկյունից ցույց էր տալիս նաև այն հիմնական կետեր են խնդիրները, որոնց նկատմամբ մենք վերցնում ենք հստակ պարտավորություն եւ որոնց լուծելու ուղղությամբ մենք քայլելու ենք։ Այ 2018-ի դեկտեմբերին կառավարության նիստերից մեկը արտագնա էր երկրաշարժի 30-ամյակի նվիրված, այն անցկացվեց Գյումրի քաղաքում եւ վարչապետ Փաշինյանն ասաց, որ արձանագրում ենք, որ երկրաշարժից 30 տարի անց մենք չունենք աղետի գոտու գնահատական, այսինքն հստակեցված չեն թվերը, թե քանի մարդ ունի բնակարանի խնդիր, տնակային ավանների հարցը հստակեցված չէ եւ ասաց, որ ստեղծվում է աշխատանքային խումբ, որը պետք է այսպես ճանապարհային քարտեզ մշակի եւ ներկայացնի այսքան գումար, այսքան աշխատանքի համար։ Այդ հանձնաժողովի աշխատանքներն այսօր ինչ փուլում են եւ ինչ արդյունքներ են արձանագրել։ Բավականին ակտիվ գնում են, տվյալները նախնական արդեն Շիրակի լոռու եւ Արագածոտնի մարզի պարագայում մեծ տվյալները իրենք արդեն ներկայացվում են, քանի տնակ,
քան որ համայնքներում են իրենք քանի մարդ է այս փուլում, հիմա մենք արդեն աշխատում ենք, այդ աշխատանքային խումբը աշխատում է կոնկրետ մարդկանց փաստաթղթավորման, փաթեթները վերհանելու եւ արդեն այդ փաթեթների հիմքի վրա լուծումների մշակման փուլին անցնելու։ Նախանցած շաբաթ Գյումրիում ենք, վաղը տեխնիկապես Վանաձորում էր նախատեսված, բայց կարող է մի քանի օր տեղափոխվել այդ հանդիպումը։ Այսինքն մեզանից մարզպետանից մասնակցում են փոխմարզպետը եւ քաղաքաշինության վարչության պետը։ Մենք ակտիվ շատ շահագրգռված ենք ուղղակիորեն, որտեվ այդ մարտիկ ամեն օր ըստ էության թակում են մեր դռները եւ ամեն օր իրենք նաեւ լսելով այս գործընթացի մասին սպասում են։ Հունիսի 30-ն է վերջնաժամկետը, հունիսի 30-ն է վերջնաժամկետը, հունիսի 30-ին հույս ունենք, որ ամբողջական փաթեթը եւ նաեւ լուծումների փաթեթը եւ ինչքան է արժանանալու վերջ այս մեծ խնդրից ավարտուն դուրս գալու մոտեցում ունենանք։ Տեսեք, օրինակ Գյումրի քաղաքում երկրաշարժի արդյունքում մեր բնակարանային ֆոնդի կորուստը մոտավորապես 27000 բնակարան էր։ Հիմա Գյումրիում ունենք այս փուլում 2800-ի կարգի տնակներ, որոնցից 2400-500 իրենք բնակեցված են։ Շիրակի մարզով խնդիրը հենց պայմ տնակներում կեցությունը ինքը առնչվում է 11000-ից ավել մարդու, այսինքն 11000-ից ավել մարդ տարբեր պատճառներով, մեկը տնտեսական պատճառով, մեկը պարզապես ժամանակին իրենց ընտանիքը մեծացել է, իրենցից մեկն է ստացել բնակարան կամ վաճառել են եւ երկուսը մնացել են դրսում։ Այսինքն շատ հիմքեր կան, մենք ունենք նաեւ ներքին միգրացիայի խնդիր, տնակները իրենք բավականին մատչելի կեցության վայրեր են, թե վարձակալման, թե գնման առումով եւ այս տեսանկյունից կարծես թե այդ միջավայրեր հավաքում են եւ այն տարածքը, որը այցելեց վարչապետը, այդ ավտոկայանի թաղամասը ինքը 160 տնակով sense կոմպակտ միջավայր է, որտեղ ցավոք նաեւ հենց այդ աղքատության, անօթևանության գործոնը ինքը շատ ցայտուն է երևում եւ մենք պիտի օր առաջ փորձենք այդ խնդրից դուրս գալ։ Վերջերս տարածքային կառավարման եւ զարգացման նախարար Սուրեն Պապիկյանը նշել էր, որ 2018-ին առաջնահերթ լուծում պահանջող խնդիրների լուծման համար Շիրակի մարզին հատկացվել է 354 միլիոն 915 հազար դրամ 45 բնակավայրում 54 ծրագիր իրականացնելու համար։ Այ կարող եք փակագծեր բացել դրանք ինչ ոլորտներին առնչվում այդ ծրագրերը։ Հրատապ ծրագրեր են, տարբեր ոլորտներ է, այսինքն նաեւ այն խնդրակազմերը, որոնք ընթացքից դուրս են եկել դպրոցների վերանորոգում, ռոռոկման կայանների, այսինքն այս տեսանկյունից ինքը նաև շարունակական գործընթաց է եղել։ Հենց հիմա մենք օրինակ արդեն ավարտին ենք հասցնում սուբվենցիոն ծրագրերի փուլը, որը շատ կարևոր կոմպոնենտ է։ Շիրակի մարզը ներկայացրել է 55 ծրագիր, հրատապից բացի հրատապները իրենք արդեն իրականացման փուլում են, բացի մեկ ծրագրից, մեկից բոլոր մյուս ծրագրերում արդեն մենք համարցույթային այդ օպերատորների ընտրման փուլում ենք հայտնվել, իսկ հիմա մենք արդեն աշխատում ենք սուբվենցիոն ծրագրերում, երբ որ պետությունը կոնկրետ ոլորտներում համայնքի հետ համաֆինանսավորմամբ մասնակցում է այդ ոլորտում որոշակի խնդիրներ լուծելու։ Շիրակի մարզի համայնքները գումարային արդյունքում մոտավորապես 1.1 միլիարդ դրամի ներդրում են անում եւ պետությունը հիմա քննարկում է։ Չէ, բոլոր համայնքները չի, այնտեղ համայնքներ կային, որոնք ֆոնդային, պաուստային ֆոնդերում տենց չունեին գումարներ, բայց ցավոք նաև ունենք խոշորացված համայնք, որը որոշել է, որ իրենց սուբվենցիոն պետք չի գումար, որպեսզի մասնակցեն ծրագրերին։ Շատ քիչ են այդ թիվը, բայց այս պարագայում նաև ինքը մեզ համար ցայտուն ցույց է տալիս խոշորացման միավորման առավելություն, այսինքն մենք փորձում ենք նաև դուրս գալ այդ խոշորացում բառի փիլիսոփայությունից եւ այսօր այլևս կիրառելու ենք միավորում բառի փիլիսոփայությունը, որտեղ եթե խոշորացման ժամանակ փիլիսոփայությունը մեխանիկաբար sense հավաքել իրար գլուխ, միավորումը իհարկե շատ ավելի sense մեղմ ու շատ ավելի ճիշտ է բնութագրում են գործընթացը, որը ցույց է տալիս եւ այն հաջողությունները օրինակ նույն սուբվենցիաների մակարդակում եւ որը մենք տեսնում ենք միավորված համայնքների դեպքում, այդ տեխնիկայի ձեռքբերումն է, օրինակ մենք ունենք համայնքներ, որոնք արդեն այս ծրագրերով փորձում են ձեռք բերել տեխնիկա, որը իրենց հնարավորություն կտա շատ ավելի մատչելի վերանորոգել կամ հետևել իրենց ճանապարհների վիճակին, ներհամայնքային դաշտային ճանապարհների, գիտեք, գյուղական իրականությունում ճանապարհները շատ կարևոր գործոն են, ինչպես բոլոր նաև իրականությունում։ Իսկ որպես մարզպետ դուք ինչ քայլեր եք իրականացնում մարզ բերելու համար օտարերկրյա եւ տեղացի ներդրողներին եւ Գյումրու եւ առհասարակ ձեր մարզի համար որոնք են ամենագրավիչ ոլորտները, որով կարող եք շահագրգռել ներդրողին։ Շիրակի մարզի ամենագրավիչ ոլորտը այդ շիրակցին է։ Մարդկային ռեսուրսը։ Մարդկային ռեսուրսն է միանշանակ, մենք փորձում ենք նաև այդ մարդկային ռեսուրսը շատ ավելի ճիշտ, շատ ավելի նաև մարքեթինգային առումով, ներդրումի առումով նաև ցույց տալ այդ ռեսուրսի բազմազանությունը։ Ընդ որ մենք Գյումրիում ունենք կրթական բավականին լուրջ բուհական համակարգ, այսինքն ծավալներով, հոսքերով, նաև տեխնոպարկի առկայությունն այսօր նաև տեխնոլոգիական ոլորտում
բավականին ասես փոքր ծավալի, բայց արդեն հաջողված բիզնեսների եւ ցավոք մտահոգիչ է, բայց ինքը նաեւ փաստ է, որ մենք ունենք այդ պոտենցիալը, մարդկային ռեսուրս, որը կայանում է Գյումրիում եւ հետագայում գնում է շատ ավելի լավ վճարվող միջավայրեր, բայց ծավալը ունենք։ Այսինքն այսօր Երևանում ունենք IT ոլորտի կազմակերպություններ, որոնք ըստ էության կամ ամբողջությամբ են կազմավորված շիրակցներից կամ բավականին զգալի մասը շիրակցներ են։ Այսինքն այս նախադրյալներ են եւ մարդու այդ հենց ստեղծող մարդու, գյուղում աշխատող մարդու, քաղաքում եւ ստեղծագործ կերպարի, շիրակցու ստեղծագործ կերպարի հետ կապված ենք մենք փորձում, որտեղ տարիներ շարունակ Շիրակցին ինքը ներկայացվել է աղքատության, անհատականության, այս ծանր Այսօր էլ մարզը համարվում է ամենաաղքատ մարզերից մեկը, որտեղ գործազրկությունը ամենաբարձր ցուցանիշն է։ Գործազրկությունն է ամենաբարձր մեր նույն միջազգային առևտրի ցուցիչները, երբ նայում ենք 2018 թվականին, Շիրակի մարզը կարողացել է Հայաստանի ընդհանուր ֆիզիկական անձանց հետ դուրս հանենք այդ սպառման ոլորտում ապահովել 0.4% արտահանում եւ ըստ էության ապրանքների 0.7%-ն որ Շիրակի հետ է որևէ կերպ կապ ունեցել։ Այսինքն այս տեսանկյունից այս մտահոգիչ Եվ այս պատկերը փոխելու համար Այս պատկերը փոխելու համար իրականում հենց պետք է ցույց տալ Շիրակի իրական պոտենցիալը։ Սկսած իր մարդկային պոտենցիալից, բնակլիմայական պոտենցիալը, պատմամշակութային պոտենցիալը, Գյումրի քաղաքի այդ պատմական միջուկի զբոսաշրջային պոտենցիալը եւ ընդհանրապես այն պոտենցիալները, որոնք մենք ունենք։ Դուք գիտեք, Շիրակը սպეციფიկ է նաեւ խորհրդային շրջանում ունեցել արտադրական բավականին մեծ ավանդույթներ, որոնք այսօր իհարկե փլուզվել են, բայց ամբողջությամբ չեն վերացվել։ Մենք ունենք փոքրիկ կենտրոններ, աշխատանքային միջավայրեր, որտեղ մինչև հիմա նույն գիտության ոլորտում պատահական չի, որ ակադեմիայի առնվազն 2 ինստիտուտ Երևանից դուրս գտնվում են Շիրակում։ Իրանք ստեղծում են պրոդուկտներ։ Ծավալը մեծ չի, ունենք հաստատաշինական պոտենցիալ։ Վերջի Շիրակի մարզում ունենք սպეციფიկ իրավիճակ ունենք 100-րդ ռազմաբազայի հետ կապված։ Այնտեղ տեխնիկա, այնտեղ մարդիկ են ապրում, այնտեղ նաև գումարն է։ Այսինքն, այս ամեն ինչը համախմբելու եւ ճիշտ ներկայացնելու պարագայում ես վստահ եմ, որ այն մարդիկ, ովքեր հետաքրքրվում են տարածքներում ներդրումներ անենալով, իրենք կանեն։ Բացի այդ, իհարկե Շիրակի մարզի գյուղատնտեսական սպეციფიկ պոտենցիալը պիտի հաշվի առնենք, գիտեք։ Շիրակը միշտ եղել է հացահատիկի, գարու, հացի այդ շտեմարաններից մեկը Հայաստանի եւ այսօր ցավոք մենք տեսնում ենք, որ մենք նույնիսկ այդ պոտենցիալը չենք օգտագործում բավարար մակարդակով։ Մեր հյուսիսում անասնապուծության համար ֆանտաստիկ լավ պայմաններ ունենք Ամասիայի Աշոտսկի մարգագետիների ալպիական կատի արտադրությունը Շիրակի մարզում կատնամթերքի արտադրության բավականին բարձր թե տեսականին թե որակի տեսանկյունից մոտեցում է։ Այսինքն սրանք մոտեցումներ են, որոնք մենք փորձել ենք։ Այստեղ պետության աջակցության խնդիր կա նաև։ Պետությունը այսօր նաև հատկապես գյուղատնտեսության ոլորտում մի քանի շատ թիրախային կարևոր նախագծերով է հանդես գալիս այդ սուբսիդավորել տարբեր տեսակի գյուղատնտեսական ծրագրերի վարկերը եւ ուղղակիորեն արդեն թե անասնագոմերի արտադրումը։ Խելացի անասնագոմեր, տավարաբուծության զարգացում։ Մենք Գյումրի Շիրակի մարզում ունենք անասնագոմ, որը Գյումրեցի երիտասարդ է, որը ինքնիրենով է ստեղծել համացանցից օգտվելով, որը մեր իրականության համար բավականին նորույթ է եւ այստեղ նույնիսկ մարդիկ են կնում տեսնելու։ Հիմա մենք փորձում ենք որպես մուլտիպլիկացիա էֆեկտ փորձել նաեւ այդ մոտեցումը ցույց տալ մյուս ներդրողներին։ Դուք ձեր խոսքերից մեկում նշել եք, որ մարզում թռիչքաձև զարգացում ապահովել հնարավոր չէ, քանի որ բյուջեից թռիչքաձև աճ չի սպասվում։ Այս պարագայում հակասություն չկա այդ ձեր այս նշածի հետ։ Էլի միտքը փորձեմ վերամիաստավորել, ես ասում եմ, քանի մենք մեր բյուջեն թռիչքաձև չի աճել, խոսել թռիչքաձև գումարների ներդրման մասին հնարավոր չէ։ Այսինքն պետք է բոլորս օգնենք, որպեսզի մեր ընդհանուր պետական բյուջեն ինքը աճ ունենա։ Այդ պիտի որպես քաղաքացիներ օգնենք թե ՀԴՄ-ներ պահանջելով, թե ավելի նշել եք, որ պետքա բոլորս փոխվենք։ Իհարկե, այս տեսանկյունից հիմա բոլորս փոփոխություններ ենք ուզում, բայց արդյոք բոլորս պատրաստ ենք փոփոխվելու եւ ապրելու այն երկրում, որին մենք բոլորս ուզում ենք իրավունքի գերակայությունով երկրում։ Այս շատ կարեւոր մոտեցում է։ Սկսած եմ ասում, այն պարզապես որպես հարկատու կորցելուց վերջացած, երբ որ հերթը հասնում է մեզ, որպես ինչ որ խնդրո առարկաներ ժամանակ դե լավ, մի բան անենք, տեսնենք ինչ կլինի, այդ մոտեցումից պիտի հրաժարվենք։ Այ պարոն Պետրոսյան, դուք ինչպես եք պատկերացնում այդ փոփոխությունը, մարզի ամենահեռավոր գյուղում ապրող մարդուն, ինչպես եք կարողանալու ապացուցել, համոզել, որ իր կյանքի որակը փոխելու համար ինքը պետք է փոխվի, նրա մեջ մտածողություն պետք է փոխվի եւ այլն։ Պիտի հետ գնանք, տեսնենք իսկ ինչ է այսպես եղավ։ Չէ՞ որ որևէ մեկը մեր իրականության մեջ մարդիկ աշխատավոր ժողովուրդ էր, մարդիկ շատ ավելի շատ սովորային եւ խորհրդային իրականության մեջ ինչ տեղի ունեցավ, որի արդյունքում մարդը փոխվեց։
Այսինքն, եթե այս ճանապարհով հետ գնանք, ինձ թվում է, որ որոշակի օղակներից եւ որոշակի շատ ցած մեծ հաճախականությամբ իրենք սկսեցին տեսնել բացասական օրինակներ շատ։ Այդ հետ գնալու գործընթացը չի խանգարելու տնտեսական հեղափոխությանը։ Չէ, հետ գնալը քննարկելու առումով ինչի ունենք մենք այս իրավիճակը։ Այսինքն մենք հիմա պիտի հասկանանք լավ մարդիկ, որ բոլորը կաշառակեր չեն, չէ՞ իրականության մեջ կամ մարդիկ իրավունքի օրինականության տեսանկյունից որևէ շատ մեծ ծավալի օրինազանցություններին կողմնակիցներ չեն։ Ինչն էր այն օղակը, որը բերեց մարդկանց այսօրվա իրականության։ Ես վստահաբար գիտեմ, որ այն ազդակներն են, որոնք իրենք շարունակաբար ստանում էին, շատ ավելի բարձր որոշում կայացնող օղակների կենցաղը կամ սովորական այդ աշխատանքային միջավայրերը կամ աշխատանքային կորսնեությունը տեսնելով։ Այսինքն, եթե այստեղից դասեր են քաղում, նաև քաղաքացիներին կարող են ցույց տալ այն մոդելը, որով իրենք նաև պիտի փորձեն։ Այսինքն, եթե մարզպետը, падգամավորը, երկրի ղեկավարը ինքը իրեն պահում է օրինականության, օրինազանության այդ օրենքի տիրույթում, հետեւաբար այդ նաև իմ կարծիքով մոդել է, որը շատ ավելի հեշտ են դօրինակել, քան թե հակառակ մոդել։ Եվ վերջում մի փոքր էլ ձեր մասին, դուք 2019-ի փետրվարի 6-ից նշանակվել եք Շիրակի մարզպետ, դուք անկուսակցական եք, չունեք այսպես ցանկություն անդամակցել իշխող կուսակցությանը։ Պիտի հասկանանք կուսակցության անդամակցելու ֆունկցիոնալ նպատակը, եթե ֆունկցիոնալ նպատակը շատ ավելի զարգացման ծրագրերին կամ քաղաքական թիմին, այսօր թիմը շատ ավելի բաց է իր աշխատանքային մոտեցման մեջ, որևէ խնդիր, որևէ կարիք էս ընթացքում պայմանավորված ին ոչ կուսակցական լինելով ես չեմ ունեցել այս բանը։ Բայց չեք բացառում, որ կարող եք նաև անդամակցել։ Նպատակը այս պարագայում պիտի հասկանանք ինչի համար ենք։ Ես մեկ անգամ նաև ճանապարհ անցել եմ քաղաքական համակարգի ինձ համար ծանոթ է, ես այսօր շատ ավելի նաև այս մոտեցում այս ձևաչափը շատ ավելի ընդունել եմ եւ չեմ տեսել որևէ սահմանափակում մեր երկրում որպես մարզպետ, որևէ ոլորտում, որտեղ այ կուսակցական լինել չլինել ինքը վճռորոշ կարող էր հանդիսանալ ոչ թե ինձ, այլ այն ոլորտի կամ այն աշխատանքի համար, որը ես անում եմ։ Այդ պատիվ է բերում մեր երկրին։ Ձեր կենսագրական տվյալներից պարզ է դառնում, որ դուք չեք ծառայել բանակում, ինչու։ Տեխնիկական գիտությունների տեխնացու եմ, դասավանդել եմ 17 տարի ճարտարագիտական համալսարանում, այն մասնագիտությամբ, որը եւ պաշտպանել եմ, հետագայում հիմա էլ նաեւ շարունակում եմ դասավանդել Շիրակի պետական համալսարանում։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ Factor TV եթերում իմ զրուցակիցը Շիրակի մարզպետ Տիգրան Պետրոսյանն էր։